Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակային դերու հերթական թողարկումն է բարևցուցի։ Թաքուն ռազմական գործողություններու կցանկնակնալ եւ մեղ կցած է Հայաստանի վրա։ Փակվիզի վաճուժերը կրակեփած հասկութի եւ դեղի հայկական թիկեր ուղությամբ։ Թաքուն գրաժավի շփվել եմ լիդորներուն հետ։ Կտուժի սամանամերձ 9 համայնքը գործնեն Կիջևանոյի Փերյամայրուղին։ Հայաստան Եվրոպական Միություն ԱՄՆ Բրյուսելյան հանդիպման կիզակետը հայտարարական խաղացան գործընթացը չի լալու Մեթյու Միլլեր։ Հայաստանը գժամանելի ունի փոքր գերիշն երեքչախումը։ Սեբաստիոյի չեկական եկեղեցին վաճարքի է հանված։ ԵՄԴ-ի դորտներու հայտարարությունը սարոց ցնցող էր փակվին համար, քանի որ անոնց պլանը չաշխատեց։ Փակուն վերջին շրջանը փոխած է մարտավարությունը դիվանագիտական դաշտին մեջ, եթե ոչ վաղանցյալը փակվի Բեռնաբեդի հայտարարությունները ուղիղ ծավալաբաշտական հայտարարություններ էին, առանց թաքցնելու Հայաստանի դարաշների նկատմամբ ծավալաբաշտությունը օգտագործելով Հայաստանի դարաշքներու ոչ պաշտոնական անվանումները, քարտեզները ապա հիմա էլ մարտավարությամբ ռետորապանությամբ կգիրառեն։ Փակուն քանի մօր շարունակ դաբե պաշտոնական խողովակներով գհայտարարել, որ Ավելյան Հայաստանի հետ հասած են պատմական շրջանը երմոդե խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Այս հայտարարությունը ունին հասցեադեր եւ ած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 
ընտրված են դաշնաճանը խաղաղության հաստատման, բայց արդեն հաջորդ քայլով կսկսեն տարածել հայտարարություններ, որով մտահոգությունը կհայտնեն Արևելյան Հայաստանի մեջ տեղի ունեցող ընդհատյալ ռազմական տեղաշարժի վերաբերյալ։ Նույնիսկ հնարավոր է մոտ շրջանալ հայտարարություններ տարածեն ցիմերային սեզոնը, երբ մեր կողմը պլանային ինժեներական աշխատանքներով հետ կապված։ Այդ հայտարարության փակունք փորձել միջազգային գործընկերներուն ցույց տալ, որ իրեն կողմ են խաղաղությանը, բայց Արևելյան Հայաստանը չէ, իբրև թե իրականացնելով տեղաշարժը դրաշնակիցին վրա։ Փակունքը աչքի գիտակցել, որ սահմանազատման և սահմանագծման պարագայում հնարավոր չէ լալու միակողմանի գործողություն, հատուր համար կփորձի ամեն պարագային ամեն ինչ տանել ռազմական փախման։ Միջազգային կառույցները այս և կհասկանան և հիմա ամեն ինչ կնեն, որ թույլ չտան ռազմական ագրեսիա, և Եվրոպական միության ձեռներու հայտարարությունը ոչ ավել, ոչ պակաս ռազմական օպերացիան ծախողում էր այս փուլին մեջ։ Փակուի պաշտպանության նախարարության դատած հաղորդագրությունը, թե իբր 01 ապրիլ ժամը 22:00-ին 22:10-ին ընկա ժամանակահատվածը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները կրակեն բացասահմանագոտու հարավարևմտյան հատվածը տեղակայված ադրբեջանական թիրքերի ուղղությամբ չի համապատասխանելի իրականությանը։ Այսօր մասին կհայտնի Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը, միևնույն ատեն կհայտարարենք, որ Փակուի զինված ուժերի ստորաբաժանումները 01 ապրիլ ժամը 22:00-ին Կութիկի Արքունիկի մարզը 2 ապրիլ ժամը 00:40-ին տեղի Սյունիք մարզ հատվածը գրակեն փացած հայկական թիրքերի ուղղությամբ։ Փակուի պաշտպանության նախարարության հաղորդակցության մեջ նշված ուղղությունների մեջ խախտումներ չեն արձանագրված։ Հայաստանի մեջ Եվրոպական միության առաքելությունը կարևոր գործառույթ կիրականացնի թափանցիկության ապահովման գործին մեջ, այն բաց է Փակվին հետ համագործակցության համար։ Հատուր մասին սոցցանցերը գրած է Վրաստանի և Հարավային Կովկասի ճգնաժամի հարցերը Եվրոպական միության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլար։ Եթե գամտահոգությունները ադոնք պետք է լուծվեն անվտանգ միջավայրի մեջ, ինչպես հատկապահով է Վրաստանի մեջ Եվրոպական միության առաքելությունը բոլոր կողմերու հետ կանոնավոր շփումներով, գրած է Կլար։ Դավշի մարզի ոսկե պարգևի բնակիչները ուղերթով դիմած են Երևանյան իշխանություններուն։ Մեկ ներքրյուս ստորգյալներս Դավշի մարզի սահմանապահ ոսկե պարգևի բնակիչներս մեր խորհրդանգությունը կհայտնենք, վերջերս Հայաստանի Հանրապետության կառավարության տարբեր ներկայացուցիչներու կողմեն, մասնավորապես նաև ձեր կողմեն մեր բնակավայրի հարագից տարածքներու ադրբեջանական կողմին վերադարձնելու մասին հայտարարություններու կապակցությամբ։ Նախքանի խոսքային մասին, թե ինչպես է ստեղծված ասիրավիճակը մեր դատաշրջանը, նախկին խորհրդային պետության կողմից մեծ իշխանություն թողնված սահմանների տվյալ անկան են խճճված ու խեղաթուրված, որ Հայաստանը մնացած բնակավայրերուն գաբող մեջ ճանապարհները կգտնվեն ադրբեջանցիների հսկողության տակ։ Վերջիններս խորհրդային սոցիալիստական հանրապետության միության փլուզումեն ամիջապես յետք սկսեցին մեր քաղաքացիներու հանդեպ բռնություններն այդ ճանապարհ հատվածներու վրա, իսկ 91 թվականին յետք սկսեցան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներու արևանքումները։ Արդարներում մեր և հարևան բնակավայրերին արևանգվեցան, քանի իսկ ընդհանուր առմամբ այդ ճանապարհ հատվածներին Երևարվեցյան և Անհետ կորած 40-ն ավելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ 91 թվական հակառակորդի կողմեն թալան 6-ան ավերվեցան, բայթեցվեցան ոսկեպարին ժամից 4 թաղամասին բոլոր դուները, իսկ յուղը քրեթե մշտապես ենթարկվեին քնդակոծության ու հրետանակոծության։ Այդ ամենը յետք միայն մենք ելած ենք պայքարի, ոչ թե դարաստներ քրավելու, այլ մեր ապրելու ազատ տեղաշարժվել իրավունքը պաշտպանելու և նվաճելու համար։ Շատ թանկ զոհերու խեղված կյանքերու քնով մի 92 թվական մեզի ադ հաջողվեցավ։ Հոդված ինշանանգությունը կրնակատրավրեստան միատիվի ինգայքը։
America Միացյալ Նահանգներու պետ քարտուղարությունը հայտարարած է, որ 05 ապրիլ Բրյուսելի մեջ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենի և America Միացյալ Նահանգներու պետ քարտուղար Անթոնի Բլինկենի կանալիք հանդիպման գիզակետը հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացը չի լալու։ Այսօր մասին ճեպատրություն ադենսած է պետ քարտուղարության խոսնակ Մեթյու Միլլեր։ Հիշեք, որ այս հանդիպումը Արևելյան Հայաստանի բարեփոխումներու և ԱՆՀ ժողովրդավարության տնտեսության և դիմացկունության մասին է։ Խաղաղության գործընթացն այս հանդիպման գիզագետը չէ։ Այս հանդիպումը Ամերիկայի Միացյալ Նահանգներու, Եվրոպական Միության և Հայաստանի միջև քննարկելու տնտեսական դիվերսիֆիկացում, մարդասիրական օգնությունը, փախստականներուն աջակցելը ժողովրդավարության և օրենքի գերակայության ոլորտներու մեջ Արևելյան Հայաստանի քաղաքական բարեփոխումներու աջակցությունը։ Ադատաշրջանային ուղղացություն ունեցող հանդիպում չէ։ Ավելի վաղ պետք քարտուղարություն հայտարարած է, որ համագարցիկ չէ փակվի արտաքին գործերի նախարարի հայտարարության հետ առայն, որ 05 ապրիլ Բրյուսելի մեջ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենի և Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետք քարտուղար Անթոնի Բլինկենի կանալիք հանդիպումը հակընհայտումներ միանգողմանի է կանխակալի և հիմնված երկակի ստանդարտներու վրա։ 2023-05 հոկտեմբեր Արևելյան Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան և Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայեն Գրանդայան մեջ հանդիպում են ունեցած համատեղ հայտարարությամբ, որ Ուրսուլա ֆոն դեր Լայեն տեղեկացուցած էր Արևելյան Հայաստանը աջակցելու համար Եվրոպական Միության ԱՄՆ համատեղ միջոցառման նախապատրաստման մասին։ Ֆրանկոֆոնիա օրերու շրջանակը Հայաստան կժամանել Լիոնի փոքրիկ երկիչներու խումբը։ Այսօր մասին հայտնեցին Կամերային երաժշտության ազգային կենտրոնը։ 10 ապրիլ ժամը 19:00 Կոմիտասի անվան Կամերային երաժշտության տանը կկայանա Լիոնի փոքրիկ երկիչների չախումբի և Հայաստանի փոքրիկ երկիչների չախումբի համատեղ համերգը։ Համերգը բաղկացած է երկու բաժներին՝ հոգևոր և աշխարհիկ ծրագրի մեջ ֆրանսիական, իտալիական, անգլիական, սկանդինավյան, գերմանական, իսպանական և աջողորդներու խումբերքեր։ Բացի Երևանյան համերգին 12 ապրիլ ժամը 19:00 Վանաձորի Էդուարդ Կզմանեթի անվան երաժշտական դպրոցի մեջ կգայանա Լիոնի փոքրիկ երկիչների չախումբին համերգը։ Վերջերս եւ այսօր մեջ վաճառքի է հանված Հաֆիկ Կավարը Ստրուբաստվածածին հայկական եկեղեցին։ Աստեփին գաբակցությամբ ժողովուրդներու հավասարության եւ ժողովրդավարության գուսակցության մարտինի պատգամավոր Ժորժ Աստան հարցում ուղարկած է Թուրքիոյ մշակույթի եւ զբոսաշրջության նախարար Մեհմեդ Նուրի Երսոյին։ Այսօր մասին գայտնի Ագոշ Ապատատերտին Գայքեջը, աղբյուրի համաձայն Աստանի հարցման մեջ մասնավորապես նշված է։ Թուրք տեղեկություն ունի եկեղեցին համացանցի միջոցով վաճառքի հանվելու մասին, որն արդացոլված է մամուլի մեջ։ Ճիշտ այն ենթադրությունը, թե վերոյշել եկեղեցին սեփականության իրավունքը հասարակական ձիմը կպատկան է։ Եթե ճիշտ է, ինչպես և ինչ պայմաններումն է եկեղեցին սեփականության վկայականը տրված անձիմը։ Քանի եկեղեցի է վանկա, որոնց սեփականության իրավունքը կպատկանե ծեր նախարարությանը։ Ազգի իշխանության ժամանակաշրջանը անձանց անցած գանվաճարկի հանված եկեղեցիների և վանքերու թիվը որքան է, որևէ աշխատանք կկատարեք եկեղեցիներու վանքերու և այլ գրոնական հաստատություններու անձանց կողմեն վաճարկնակերելու ուղղությամբ։ Աշխատանքներ գարվին կամ արվելու են սեփականության իրավունքն անձանց տրված եկեղեցիներու և վանքերու դերերու թեմայի այդ գրոնական հաստատությունները վերադարձնելու ուղղությամբ։ Լրավարտին կունկնդրին երգ Մուշ Ստեփան Շաքարյան Հայաստանի փոքրիկ երգիչներու կատարմամբ։ Մացեք, բարյապ։